Հասարակ մի տղա ընտրեց հասարակ տղաների, նաև մենք որպես նույնպես հասարակ տղաներ չմերժեցինք մեր հասարակ հերոսին Էդգարիկին մեծ ուրախությամբ և մեծ սպասումներով, նաև ինչ-որ մի տեղ կարելի է ասել, որ անկեղծորեն նվիրվել ենք Էդգարիկին։ Ապրում ենք Դոմիկում, այստեղ որը մեր էջ։ Այն մասերն էլ մերը չի վաբշե, այստեղ ոչ մի բան մերը չի։ Ինչ կա, սա այս տանտի ոչն է, մեկ այստեղ այս ծիրիզերները այնց է, սարքներ հետ է։ Մի ամբողջ կյանք Էդգարիկ ենք անցկացրել են այդ, չի կարելի երևի տուն կոչել, ամեն դեպքում օջախ է, իրենց օջախն է, բայց մեծ ցավ ենք ապրել։ Ես ունամ է, ես կամ աղը հատում է, մտացում է, ասում է երանիցելներ իմ երազանքն է, սես կատարվե ես էր լավոր ունենայի։ Ու որոշեցի ես էլ նամակ կերեմ։ Ես էր կուզե հանդիպե իմ սիրաս երկիշներին։ Մալթես է կաղը հերաշքները հելնի վերկենան գանիս տեսներու։ Երբ որ լսել ենք, որ դու մեզ ես ընտրել, այն րոպեներից, որ մենք հասկացել ենք, որ պիտի հանդիպենք քեզ, ու սա ծրագիր է, այսպես ասած, նպատակ է, որ մենք պիտի հասնենք, մեր համար շատ ուրախալի է եղել քեզ հետ ծանոթանալը, քեզ ճանաչելը։ Ինձ կուզեմ իմանալ, որ հասարակ երեխա ուզում է ինձ տեսնի։ Ինձ կնես բարի տղեր, որ իմ մասին իմանան, իմ նամակը կարդան կգան ինձ տեսնելու։ Թե նամակի տողերը, թե իր գրված սպասումը, թե իր հուզական ապրումները, քեզ նույնիսկ թույլ չեն տալիս, որ դու գիտակցես մի րոպե անգամ, կարող է հանկարծ այնպես լինել, որ մոռանաս երեխայի մասին կամ մոռանաս իրավիճակը, Էդգարիկի նամակը հուզական առումով շատ մեծ ազդեցություն է ունեցել թե իմ, թե Արայի վրա։ Եվ այդ հուզմունքը մինչև հիմա մեզ օր-օրի ավելի պարտավորեցնում է, որ մենք էլ ավելի հետաքրքիր օրեր, րոպեներ ունենանք քեզ հետ։ Համ հուզիչ էր, համ ինչ-որ միտեր մենք էլ չենք պատկերացնում, որ մենք կարող ենք լինել բժշկի կարգավիճակում։ Այ Էդգար ջան, ամեն ինչ անում ենք, որ բժիշկ լինենք։ Լավ, ասես նորմալ, հա։ Ճանապարհին, երբ որ մենք գնում ենք դեպի Էդգարիկին, Էդգարիկին տուն, որ պիտի հանդիպենք, այդ խառնի խուռն մտկերից հետո, երբ որ մենք կարդացինք նամակը Էդգարիկի, անկեղծ ուզում եմ ասել, որ մենք հուզվել ենք։ Ուրեմն Էդգարը իրոք իրականում չի պատկերացնում, չա իրան սպասում։ Մամումից եմ պակսողին երազանքներ կատարվի, ես էր իրանց տեսնեմ։ Դե երևի կտեսնես տենանք։ Տեսախսիկից այն կողմ մտքերը, թե ինչպես պիտի վարվես այդ պահին, այլ են։ Երբ որ արդեն դու հաղորդման մեջ ես, փոխվում է։
մետ երեխան մեր նկարները տարբեր չափսերով, ինչ որ տենց ռամկաների մեջ, ինքը ամեն մի պատի վրա, այդ փոքրիկ տնակի մեջ, այդ փոքրիկ իրանց այդ ունեցվածքի մեջ տեղավորել էր մեր նկարները, ու ամենակարևորը այն էր, որ իրոք մեկ այդ նկարներից, իր այդ մոտեցումից մենք հասկացանք, որ իսկապես ինքը մեզ անկեղծ է ընտրել։ Մտածում եմ, որ ինքը կճանաչեր, ինչի, որովհետև բժշկի կարգավիճակում մեր մորուքները մի փոքր կմատնեն մեզ։ Բարև ձեզ։ Բարև։ Դեռ շեմիս չմտածներս, Էդգարիկը շատ հետաքրքիր հայացքով մեզ անայում, ուզում է հասկանա, մենք ենք թե ոչ, ու այդ պահին, որ ես առաջարկում եմ, ասում եմ, դե Էդգարիկ ջան, պիտի մենք մի հատ ջերմությունը չափենք, շատ վախեցած հայացքով, հա, ասում է, կարող եք չափել, դա ասում եմ, ես դեղ խմի շատ հետաքրքիր էր։ Իսկ վերջի անգամ երբ ես ստուգվել։ Ահա, այս մի ձեռքը դուր։ Դա ոչ մի բանի չես վախենում, ազատ վերանը բացում ես։ Մենք ստուգում ենք։ Շատ է կողերը այդ բանը։ Չէ, առանց վախենալու ու առանց խոսալու։ Լեզուդ հանի։ Հիվանդացել ես վերջանկամ։ Երբ ես հիվանդացել։ Վերջանկամ մի քիչ ջերմություն ուներ։ Քանի օր առաջ։ Երկու ամիս առաջ։ Բացես գնացել ես ստուգման։ Գնացել եմ, ասացին ամեն ինչ նորմալ է։ Վախյա կարմրած կոկորտ։ Բարսեղյան ջուրը դուր։ Բացենք։ Մի հատիկ օգտվում ես։ Հա։ Մի վախեցի, ոչ մի բան, ուղղակի ստուգումները պիտի ամեն ինչ այնպես անենք, որ մարդիկ առողջ լինեն։ Համաձայն ես մեր հետ։ Հա։ Դե առաջուց դևեն որ ջուրը։ Այն ինչը որ մտածել էր ես կամը, շատ հետաքրքիր էր ու անակնկալ էր նաև մեզ համար։ Ինչ երազանք ունես։ Երազում եմ, որ տեսնեմ Արային եւ Արիկին։ Ո՞վ են դրանք։ Երկիշներ են։ Նկարներ ես։ Իրաց նկարներ, հա, քո հետևում, իրաց նկարներ, հա։ Տարբերում ես իրանց։ Հա։ Մազերով։ Ո՞վ ա, դու մենք առաջին անգամ ենք ճիշտ ասած տենում, որտե՞ղ ես ծանոթացել, որտե՞ղ ես լսել, ինչով ես լսել։ Ո՞ր մեկն է Արան, ո՞ր մեկն է Արիկը։ Ինքը Արան ա, ինքը Արիկն ա։ Բայց նկարները ո՞վ ա, դու ես անել։ Հա, մամա է չես, որ այդում ենք խանում, կոպեկ ա մնում, ասում եմ տարիս ա, ես քաղաքից անել եմ, բերել եմ, կպցել եմ իմ պատին։ Այն ինչը, որ դուք մտածել էր, ես կամը մտածել էր, այն ինչը, որ մենք մտածել էինք ամբողջ ճանապարհին, ստացվել էր։ Եվ Էդգարիկը իրոք որ չէր ճանաչել մեզ։ Որն է ձեր ամենասպասված, ամենամեծ երազանքը, այն որ քնելուց ուզում ես կատարվի, այն որ արթնանում ես, ասում ես տեսնաս կկատարվի այդ։ Միգուցե իրանք շատ են, բայց այն ամենաշատը որ սպասել ես, որն է։ Որ հանդիպեմ Արային եւ Արիկին։ Ես շատ բան եմ ուզում։ Ուզում եմ, որ իրենց հանդիպեմ։ Դու շատ բան չես ուզում։ Դու հանդիպել ես արդեն։ Հասկացար չէ, որ ամեն ինչ դու հավատում ես, բայց թե չէ, մինչև վերջ հավատացել ես, որ բժիշկներ ենք։ Ճիշտն ասում ենք։ Ախպերս, կարծես թե ինչ-որ մի բան պայթեց մեր գրկախառնվածության ընթացքում, ու մենք նույնպես չկարողացանք մենք մեզ զսպել։ Ես գիտեի, որ չեք գա։ Ո՞վ է քեզ ասել, որ մենք չենք գա։ Դե դու գիտեիր։ Ես գիտեի, որ այն բախտը չի բերել, ու ոչ ես չեմ հանդիպել։ Բայց ես ինձ մտածում ցավը տանեմ։ Քո բախտը բերել արդեն։ Մենք եկել ենք ձեզ տեսնանք, քեզ տեսնանք, օգտակար լինենք, քո երազանքները իրականացնենք, ալիքի հետ միասին, ու այդ ամեն ինչը լինելու է շարունակական։ Էդգարիկը, ինչպես գիտենք, որ նա հայր չուներ, եւ հենց այդ հոր քաղցրությունը, հոր էներգիան, ծնողական սերը ինչ որ միտեղ նաև նա ուզում էր տեսնել մեր մեջ։ Դու այսօրվանից սկսած
am problem չունես, ամենը ոչ մի հարցի դա, որ դու երբեք չես մտածելու։ Ես ունեցա թազա ընկերներ։ Ընկերներ չէ, մենք քո ապերներն ենք արդեն, դավայ տենց անենք, համաձայն ես։ Ոյ Աստված։ Բարև ձեզ։ Ես ձեզ շատ շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարինեի հայացքի մեջ բացի այդ հուզմունքը կար մեծ ուրախություն, նաև կարելի է ինձ անվանել, որ իր երեխու երազանքը իրականացավ։ Շատ էր ձեր մասին խոսում։ Կարինեն արդեն կուր են։ Ոհի Աստված, չեք պատկերացնում ինչ երջանկություն էր ես իմ համար, շատ շնորհակալ եմ ձեզ։ Բարձրացնում, որ այսօր կարողացել ենք իրականացնել։ Ես ինչ համով տղա ունեք, բաբշե ձեր երկերը, երկում երեխեք։ Բարև ձեզ։ Ոհի Աստված։ Այ, մի ներմեք երեխեք չոր, ես էլ եմ ասում, ես էլ եմ ասում։ Դե, ինչպես միշտ ես սրտիս թույլ եմ, չեմ կարող էմոցիաներ պահեմ։ Չէ, ներքին շոկ էինք ապրել, կրկնում եմ, եթե մի բանը արհեստական, չի կարա քո հոգին ընդունի խառնված զգացմունքային, ամեն ինչ բնական էր, այսինքն եւ ինքը իրականում է սпасել էր, եւ իրականում էր համար էր հետաքրքիր։ Ես ինձ երջանկություն էր ես իմ երեխեքի համար։ Դուք չեք պատկերացնում ինչ է կարել մեր համար։ Նա չկա, դուք միասնենք սաղս, չէ՞։ Բոլորով միասնենք։ Մենք ձեզ ենք սպասել, դուք մեզ եք սպասել, մենք էլ ձեզ։ Հիմա մեր երկուսի տարբերությունն է, որ ես ինձ հազիվ զսպում եմ։ Արտենա, Արտենա, փոքր միջնեք, նա։ Հա։ Ամբողջ օրը ձեր երկերն են երգում, էլ արում են, չգիտեմ։ Հալալա ձեզ, ապրեք։ Երբ որ մենք արդեն դուրս եկանք ու որ պիտի ընդհանուր նվերները, որը որ մենք ընտրել էինք իրենց տան համար, իրենք չէին հավատում, այո։ Ես երևի գալիս եմ նվելից, հա։ Մեքենա է գալիս ձեզ քանգարի։ Որը գալիս։ Չգիտեմ։ Նվելից։ Անցնես ասում։ Ես հիշում եմ նրանց աչքերի այդ ջերմությունը, ես հիշում եմ նրանց այդ սպասողական վիճակը, երբ որ մեքենան գալիս էր, մենք Արայի հետ միասին մի փոքր տենց նշմարով հասկացրեցինք, որ չէ, դա իրանց համար, իրանց տուն չի գալիս, չգիտենք ինչ մեքենա է ու այդ ուրախությունը, որ մարդու սրտի մեջ արթնանում է, չէ, այսինքն ինքը չի սպասում, բայց հեսա շատ շուտով իրան, այնինչպես որ մեր հանդիպումը, սա ձեր համար է։ Մոտեցեք այնտեղ ու ձեր անակնկալը դիմավորեք։ Գնացեք, ձեր ցավը տանում, գնացեք։ Գնացեք, Գավոր ջան, մամայի հետ, ապերի հետ։ Բայց ծանրը կարավ ես դիմավորես։ Շնորհակալ լինեմ իրոք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Տան հետևի բակում մենք որ նստել էինք, մենք ամեն ինչ անում ենք Էդգարիկը մի բան մեզ հյուրասիրեր, մենք Էդգարիկին հյուրասիրենք, անմոռանալի ու ամենաքաղցր սեղանի շուրջ նստած րոպեներից մեկն է։ Հաստորեն ասած պապիկը լսել է աղոթքները։ Ինչ ես ասել աղոթքների մեջ Աստված պապիկին։ Այ, ասել եմ, որ հոր օրերից մի օր դու կգա գմերտում։ Կա կատարավ, չէ՞, քո երազանքները։ Բժիշկի կերպարով եկեք մելտում։ Կան երեխաներ, որ փակ են, այսինքն քեզ չեն ստիպում, որ դու մի փոքր ավելի խոսես, չգիտեմ, ավելի այդ հարցերով ավելի շատ տանջես, բայց այդ Գարիկը նախ մի փոքր մեծի խոսկովածում մեծացած փոքրացած։ Thank you.
Իրենց այդ ընտանիքի օջախի հյուրընկալ վիճակը մեզ տիպես մի փոքր ժամանակից շատ ավելի նստել ու ավելի շատ, չգիտեմ, այդ գարիկի հետ խոսել, օգտվել։ Եվ հենց այնպես հարցեր չէին հնչում մեր կողմից երեխաների հանդեպ, որովհետև դա մենք ֆիքսում էինք նաև իրենց պատասխանը, կարծում եմ ճիշտ տեղներ, որպեսզի մենք հասկանանք, թե երեխաներին ինչ էր հարկավոր։ Ես երջանիկ եմ, որ դուք այսօր իմ տուն մտաք և կատարեցիք իմ երազանքը։ Եկեղեցի եմ գնալու, ձեր մամա եմ վառելու, Աստված պապիկը հերու եմ, որ ձեզ էսենց լավ բան է ցանկանա։ Ապրես ցավը տան, մենք էլ քեզ համար ենք աղոթելու միշտ, պայմանավորվանք, ապրես։ Մարդը երբ որ ապրում է շատ լավ պայմաններում, շատ ժամանակ ինչը որ տրված է քեզ, թանկությունը չես զգում։ Լավ հագուստի, լավ մեքենայի, լավ տան պայմանների, շատ ժամանակ ինքի մի փոքր սովորական աչքով ես նայում այդ ամեն ինչին։ Այ հարմարում ես, որ կա, դե, բայց երբ որ այդ գարիկը արտահայտվել էր, ասել էր, որ ես չգիտեմ դուշի տակ լողանալի ինչը, իհարկե արտասովոր էր։ Երբ որ հյուրանոցից նա դուրս եկավ, մենք այսպես չենք համարում մեծ ինչ-որ տենց նվիրատվություն էր, բայց ամեն դեպքում, եթե նույնիսկ չնչին երազանք էր Էդգարիկի համար, մենք երկուսով նայեցինք իրար ու սա էլ կատարվեց։ Արա, այս ինչ սիմպո տղա է, այս ինչ սիրո տղա է, շատ եմ ես, լավ եմ պաշեմ, հավանել ես ախ, դնում ես ոնց ասազը, դավայ, դնես տի միատ։ Դու շիտակ լողանարել իմ երազանքներ, վերջապե ես մենակ տուշի տակ տեսել էի տուշը կինոների մեջ։ Մեզնից չէր կտրվում այդ երեխան, ինչքան որ տրված էր հնարավորություն, մենք հասցնում ենք ուղղակի ապրել երեխայի հետ ամեն վարկյան, ամեն մի պահ, ամեն մի, չգիտեմ, ռոպեն իրա պատկերացումների մեջ ուրախացնելով իրեն։ Միասին հաճույք ենք, հա, համար, չէ, ինչ չես անում, լավ չի։ Իմ հետ շատ մեծ պատիվ է ձեր այդ սեղան նստելը և հաց կիսելը։ Հաց հավը տանը, մեր հետ էլ է պատիվ, աղբեր ջան, ինչ լսնեմ, սոկ լսնեմ։ Հա։ Եվ որ ռեստորանում էլի նստած ենք, ինքը այդ ուտելու ընթացքում չէ, որ մենք ասում ենք Էդգարիկ ջան, կադրերը կան էլի, ասում ենք Էդգարիկ ջան, հացը տկեր, խոսանք հետո, ինքը այդ ծամելու ընթացքում էլի անդատ մի հատ հարցեր էր տալիս, անդատ էլի ինչ-որ բան ուզում էր որսալ, անդատ ինչ-որ բան ուզում էր իմանալ։ Հա, ես Մոսկվայում եմ ապրում։ Դեպի կարո՞ղ եմ ասել, սենց մենք ոնց են ասում, սենց մենք ջիգարով խմենք ձեր ընտանիքի կենացը։ Ձեր ընտանիքի ու մեր էս լավ հանդիպում կենացը, ես սովա կենացը։ Իրամոտ անդադ հարցեր էր առաջանում, բայց իր ամբողջ, կարելի այսպես ասել, ուշքու միտքը, իր հեռախոսներ ու իր հեծանիվը։ Հիմա ես քեզ ուզում եմ մի հատ հարց տամ։ Ինչ երազանք ես ունեցել, այսօր կատարվավ, չէ՞, այսինքն ինչ էիր ուզել, մի հատ ասենք։ Տելևիզոր։ Էդ ինչ։ Սառնարան։ Էլ ինչ։ Եկեք բանից։ Մամայի համար։ Ամենամեծ երազանքը ձեր հետ հանդիպելն էր։ Կյանքիդ մեռնեմ, էդ էլ հասկացանք, բայց իմ չորրորդը ո՞րն էր։ Չորրորդը։ Հա։ Էլ ինչ ես ուզել, քո երազանքներիդ մեջ էլ ինչ ես մտածել, որը լինի։
Հերախոս եմ։ Ինչ? Հերախոս։ Հերախոս։ Հա, դե ես չեմ կամ այդ բառը մատամ չկայլի։ Հերախոս եմ ես։ Շնորհակալություն։ Այդ քո հերախոսըց։ Մեր եղբայրների կողմից քեզ լավ զանգեր ունենաս, բայց ամենակարևորը, ուր որ գնաս, զանգես մամային զգուշացնես, որ այդիշ տեղն է, որ չանանգստանը։ Մնաց ասում դիդես, ադում է այդ ամեն օր կապի մեջ կլես, ծավը տանում։ Մենք հաշվի ենք առել քո տարիքդ, հաշվի ենք առել քո իրավիճակը, կարգավիճակը, բակում խաղալը, դպրոցի դեռ նոր քայլերը, ամեն ինչ, հենց մեծանաս, մեծ հեռախոս։ Ճիշտ ասած, հեռախոսի ընտրության հարցում էինք մենք շատ մտածում, որովհետև այդ պարագայում մենակ լավ հեռախոս կոչվածը չի, մենք մտածում ենք, որ ինքը դեռ մի փոքր է, մենք մտածում ենք, որ տարիքային այսպես հարցեր կա, իր մայրիկը կթողնի թե չի թողնի։ Ախպեր ջան, ճաշելու ընթացքում ինքը միշտ հարցնում էր, բա չենք երկելու արա ապերը, ավելի կապեր չենք երկելու միասին, ասում դե իհարկե երկելու ենք Էդգարիկ ջան։ Ոչ ավել, ոչ բագած, երազանք ես որ կաս, երանի քեզանի, սիրտես լինի յարապագած։ Այդպես այդ ամեն ինչը հենց այդ օրը, որը որ ինքը մեզ շատ երկար ամիսներ թե օրեր համինայ դեպը սպասել էր, եւ վստահ եմ, որ մենք մի փոքր արդարացրել ենք մեր մտածումով, մեր ներկա գտնվելով։ Հետ դարձ ճամփին մենք միշտ ասում ենք, որ Էդգարիկ ջան մի նեղվի, որովհետեւ նեղությունը մարդու համար է, նաև մենք շեշտում ենք, որ իրականում իսկապես մենք շատ նեղ օրեր ենք ապրել, մենք դժվար ենք ունեցել, դժվար ենք հասել, նաև մենք այդ մեր անցած ճանապարհը Էդգարիկի հետ կիսվելով հույս հավատ ենք տալիս, որ մոտ է ամենալուսավոր օրը, ամենալավ օրը, ամենալեն օրը։ Ես ու Արան հենց այդ հաղորդման ժամանակ էլ ճիշտ ասած ոչ թե միայն Էդգարիկին սիրեցինք, ընդհանրապես իրենց հետ ընտանիքը շատ հետաքրքիր էր, այդ ընտանիքի հետ շփվելը շատ հետաքրքիր էր։ Քույրերը մեր շփումը տանում էին մի ուրիշ հարթություն, Էդգարիկը իր սպասումներով մի ուրիշ, մեկը մյուսից լավն էր։ Կարինեին շնորհակալություն, որ հասցրել է ինքը, գոնե այդ իրավիճակում, գոնե այդ պայմաններում երեխաներին դաստիարակի այնպես ինչպես որ կարգն է։ Երբ որ մենք մտել ենք տուն, մեր համար շատ դառն է եղել իրենց կյանքի ապրելու վիճակը, օրերը, իրենց տեղը ընդհանրապես, սա ունեն, սա չունեն, և մենք հնարավորինս չափ այնտեղ մի քանի լրացումներ ենք արել, որպեսզի իրենց կյանքը մի փոքր ավելի մի փոքր առօրյան գեղեցիկ դարձնենք, բայց այդ օջախում ապրելով, այդ օրերը տեսնելով շատ ժամանակ լույս չունեին, շատ ժամանակ հաց չունեին, մենք ապշած ենք եղել Էդգարի և ոչ միայն Էդգարիկի, նաև իր քույրերի այդ ներքին աշխարհում վառվող կրակը, որ իրանց միշտ հույս էր տալիս, շտրտնջացող, այսինքն նրանք ուրախ էին, նրանց հոգին ուրախ էր։ Էդգարիկը հենց իր տեսակով շատ զգացմունքային և շատ այդ իրավիճակի մեջ այն դաստիարակված երեխաներից էր, որ տվեց նաև ինչ որ միտեղ մեզ հնարավորություն, որ ավելի մեր պատկերացրածից դուրս, որ ավելի ճիշտ դրսևորենք ընդհանուր ջերմությունը, ընդհանուր ընկերությունը, մոտեցումը ավելի շուտ վերածվեց ընկերության։ Մենք հաղորդումից դուրս էլ ոչ միայն հաճախակի խոսել ենք Էդգարիկի հետ, այլ նաև Կարինեի հետ ենք խոսել, մեր շփումը պահել ենք նաև քույրերի հետ, նրանց ուսման հարցում մեր մոտեցումները անպայման են, մեր, չգիտեմ, աջակցությունն է եղել, այնպես որ այս ծրագրից դուրս հերոսը Էդգարիկն էր, որպես ես կամի հերոս ընտրված Էդգարիկն էր, բայց մեր ամբողջ մոտեցումը և տրված լինելը, այսպես ասած, Էդգարիկին չի վերաբերվում է, քույրերին և իր ծնողին, Կարինեին։ Հաղորդումից դուրս ամեն ինչ արել ենք, որ միայն մեր շփումը չվերածվի զանգի,
ամեն ինչ արել ենք, որ իրենք իրենց դպրոցից սկսած, իրենց առօրյա կյանքից սկսած մաքսիմալ չունենան այդ տվյալ հարցի այսպես կարիք նեղությունը։ Թույլ տվեք շնորհակալություն ասել նրանց, ովքեր զանգեցին մեզ ու իրենց գումարային օգնությունը ցուցաբերելուց հետո չեն ցանկացել ներկայանան, ասեն դա մեր համար մի փոքր ներկայանանք, ով ենք, որտեղից ենք, չէ՞ ասա եղբայրս, խնդրում եմ ամեն ինչ արեք, որ Էդգարիկի մայրը մեր կողմից ստանա այդ օգնությունը եւ տարբեր մայրցամաքներից, տարբեր պետություններից, տարբեր քաղաքներից կապ են հաստատել մենք Ավետիսյաներս։ Շնորհակալություն ենք ասում ձեզ, որ ձեր օգնությունը ինչքան որ հնարավորինս եղել է, դուք օգնել եք մեր հերոսին Էդգարիկին եւ իր ընտանիքին։ Եվ ես կարծում եմ, որ այս չքնաղ հաղորդման շնորհիվ երեխաների կյանքը փոխվել է ոչ միայն Էդգարիկի, եւ ես վստահ եմ, որ այս գեղեցիկ հաղորդաշարը, ես կամ այս հզոր հաղորդաշարը էլ ավելի կյանքեր կփոխեն։ Ամեն ինչ պետք է դնել մի կողմ եւ ամեն ինչ անել մասնակցել այդ հաղորդմանը, քանի որ սա հնարավորություն է, որ մենք մեր պատկերացումներով, մեր մտածելակերպով մի քանի րոպեներ փոխվենք ու լսենք, թե իրականում ինչ են ասում նրանք, որ մի փոքր այլ իրավիճակում են։ Ես կամի հաղորդման հաջողությունը պայմանավորված էր, որ կար ամբողջ կադրերի մեջ անկեղծություն, եւ կարծում եմ, որ Էդգարիկի ընտրած ընտրությունը ճիշտ էր եւ մեր մոտեցումը ավելի բնական, ավելի ամիջական, ժողովուրդներ հասկացան, որ անկեղծությունը մեծ դեր ա խաղացել հաղորդման մեջ եւ այդ պատճառով արժանացել է հաջողության։ Հաղորդումից հետո, մասնակցությունից հետո մի փոքր նաև փոխվել է մեր կյանքը, սրտի զարկերը, այսպես ասած, եւ ամիջականությունը նման երեխաների հետ դարձել է ավելի նրբանկատ եւ ավելի ինչ-որ միտեղ նաև խոցելի ու միշտ պատրաստական, որ պետք է անպայման ձեռք սեղմել, օգնել, եւ եթե կա իրավիճակ, որ կարող ենք մենք մեր մոտեցմամբ ու մասնակցությամբ հաղորդումի մեջ, հաղորդումից դուրս հանել երեխային այդ իրավիճակից, մենք պատրաստ ենք։ Պատրաստական ենք եղել։ Մարդիկ, երբ որ նայել էին այդ հաղորդումը, մեզ մոտենում էին, ասում էին, մենք սպասում ենք երկու եղբայր, պիտի ասեին մեզ, բայց ձեր են երկը, օրինակ շատ բազմիցս անգամներ, որ ասում են, ձեր են երկը, դե տարբեր երկեր, հա, շատ անգամներ մոտեցել են ու ասել են, սենց ձերքը սենց հայավարի, դնում էին մեր ուսին, ասում էին, հպարտ ենք, որ դեռ մարդ տեսակը չի մահացել, շնորհակալ ենք, ապրեք, այդ մարդկանց աչքերում տենում ենք, որ իրականում այդ մարդը նստած այդ մի ժամ հաղորդումը նայել է։ Կանանց իրավիճակում կարելի է հասկանալ արցունքների պահը, կոչված, չէ՞, արցունքների պահը։ Հատկապես տղամարդիկ շատ-շատ են շեշտում առիթների ժամանակ, որ տղաներ առանց արցունքների այդ հաղորդումը դիտելը անհնար է։ Շատ անգամ։ Իրոք անկեղծ եմ ասում, ամեն քաղաքում առիթների ժամանակ այս շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր հայերին, որ իսկապես անտարբեր չեն անցել ես կամ հաղորդաշարի հանդեպ։ Շատ պրոֆեսիոնալ խումբը, ես կամի խումբը, ուզում եմ ասեմ բրավո, շատ շնորհակալություն, որ շատ բուրըն մոտեցում ցույց տվակ, օգնելով մեզ եւ կարացինք մեր դերը միջև վշտանենք հաղորդման մեջ։ Կարծում եմ, որ ես կամի օգնությամբ ստացվեց այն ամենը, ինչը որ այսօր կադրերի մեջ կան, նաև կարելի է այդպես ասել։ Մեր հորդորներն ու խրատները, ես կարծում եմ, որ դու մինչ օրս չես մոռացել եւ ամբողջ կյանքում չես մոռանա, եւ մենք պատրաստ ենք այն ամենը, ինչ մենք ասել ենք ծանոթության օրը, մենք պատրաստ ենք մեր ուխտը, մեր խոստումը կատարել մեր ամբողջ կյանքի ընթացքում, եւ երբեք մենք քեզ մենակ առանց մեզ քեզ չենք թողնի։